Ֆիզիկայի, քիմիայի, հանրահաշվի երկրաչափության բարդ ու բարդ հարցերից մինչև կենցաղային ամենապարզ հարցերը ես գլուխ չեմ հանում։ Այսպես երբեք չընկալեցի 18-ական կոտորակները։ Գլուխ չհանեցի սինուսից ու կոսինուսից, Մենդելևի աղյուսակից, էլեկտրականությունից, Նյուտոնի օրենքից, բինոմի բանաձևից, ինչպես նաև հայերենի քերականական շատ ու շատ օրենքներից, շրջսովետի ու քաղսովետի տարբերությունից, բողոքականներից ու գրիգորյանականներից, խակ ու հասուն ձմերուկից եւ այլն եւ այլն։ Այսքան համեստ նախաբանից հետո թույլ տուր հայտարարել հավանաբար ամենաանհամեստ իմ համոզմունքը. Ես գիտեմ մարդուն։ Մի գյուղացի իրենց գյուղում խանութ սարքել բան էր ծախում։ Օրվա մի օր մոտիկ գյուղից Մագնուս շունն է տվից ներս է մտնում մի զրճոբա։ Բարի օր քեզ, այ խանութ բան։ Մեղր չունես մի քիչ տասնես։ Ունեմ, ունեմ չոբան ախպեր։ Ամանը տուր է ամանը տվեր։ Ինչ տեղից որ ինքդ կուզես, այս սահակին քաշե տամքես։ Այսպես հանգիստ, այսպես սիրով, մեղրի ծանուշ լավ խոսքերով մեղր են քաշում։ Մինել հանկարծ մի կաթիլ մեղր ծորում է ցած։ Միշտ խոսելով մեծ կինոյից, այն կինոյի մասին եթե խոսում ենք, լուրջ կինոյի մասին, մենք անուններ են գալիս. Բերգման, Անտոնիոնի, Տարկովսկի, ասում են, որ Մալյանի ֆիլմերը կարող են դասվել հենց այդ նույն շարքում։ Երբ տալիս ես մարդու անունը ու անվան հետևից միանգամից գալիս է իր անցած ուղին, իր աշխատանքները, ընդ որում դա յուրաքանչյուր մասնագիտության մեջ, դա խոսում է միայն մարդու հարստության մասին։ Մանավանդ եթե խոսում ենք Հենրիկ Մալյանի մասին, որտեղ այն ամենը, ինչ տվեց Հենրիկ Մալյանը հայ արվեստին, հայ մշակույթին, դա անհնար է գնահատել։ Երևի այն ամենակարևոր մարդկանցից մեկը մեր կինոյում, որը հայկական կինոն դարձրեց իսկապես հայկական։ Մենք Մալյանով սկսեցինք հասկանալ, ով ենք, ինչու ենք, ինչ ենք փնտրում, ինչի հետ ենք կռվում, ինչ ենք սիրում և ինչպես ենք սիրում։ Մալյանը ուներ անհավանական մեծ մտածողություն, որը գուցե այդքան բնորոշ չէր այն ժամանակվա հայկական կինոարվեստին, որովհետև հայկական կինոարվեստ ազդված էր սովետականից։ Իսկ Մալյանը բերեց նեղ ներքին ազգայինը և դրանով գնաց ավելի մեծ համամարդկային և մարդեղացրեց կինոն։ Ինքը հայկական կինոյում ցույց տվեց հայ մարդուն։ Հայ մարդուն իր անցյալի և ներկայի պրոբլեմներով, անցյալի և ներկայի ուրախություններով ճիշտ արմատներ ունեցող հայ մարդուն ցույց տվեց։ Եվ գուցե այդ պատճառով էլ ֆիլմերը առ այսօր ժամանակակից են դիտվում։ Համամարդկային թեմաներով ֆիլմեր նկարելուց զատ ինքը փորձեց այդ համամարդկայինի մեջ մտցնել շատ ազգային գաղափարներ, որը շատ նուրբ էր և բնականաբար սովետի ժամանակ պարզ էր, որ դրանք չէին կարող շեշտված և մեծ զարգով լինեին, և այդ նրբությունը բերեց նաև հասկանելիության։ Իմ համար Հենրիկ Մալյանը առաջին հերթին պատմող ռեժիսոր է, որը կարողանում է պատմությունը տեղ հասցնել։ Ավելի շատ խորը հոգուտ էր մարդ էր, ավելի շատ քան ռեժիսոր էր, ստեղծագործող էր, հորինող էր, պատմող էր, ինձ տրամադրության տակ գցող էր շրջապատին։ Նա կինոյի մարդ էլ չի ստեղության։ Այն ճշմարտության մարդն է, որը երբ կինոյի մարմին է առնում, դառնում է անշուշտ ֆիլմ, բայց այստեղ կինոն չի խնդիրը, կինոն հանված է, հաստատելու համար մի շատ ավելի կարևոր բան։ 1954 թվականի մի մեղմ հոկտեմբերի հայտնվեցի կինոյում։ Եղա ռեժիսորի ասիստենտ Ամասի Մարտիրոսյանի և Յուրի Երզնկյանի նկարահանած հասցեատիրոջ որոնումները ֆիլմում։ Ապրեցի մարդկային արժանապատվության բոլոր տեսակների պահերը, անպատվությունից մինչև փառահեղություն, երբեմն նաև ինչ-որ ստեղծագործական պահեր։ Հետո Հայֆիլմում ռեժիսորի ասիստենտ, երկրորդ ռեժիսոր և ահա, վերջապես նաև առաջին ինքնուրույն աշխատանքը,
նվագախմբի տղաները Հենրիկ Մարգարյանի հետ համատեղ։ Հրճվանքի ինքնահաստատման հաղթական բազում պահեր։ Հետո Օտյանի կեղծ լրտեսը, ապա նաև Երանկյունին, մենք ենք մեր սարերը, հայրիկը, նահապետը, կտորմը, երկինքը, մի կաթիլ մեղրը։ Նաև ինստիտուտ, նաև կինոդերասանի թատրոն ստուդիա։ Արդյունքում հալից ընկած սիրտ, 60 տարեկան հասակն է լուսերի սարած, ազգանվան առջևում թե վերջում էր ինչ-որ անբացատրելի դիտխոսներ։ Իսկ սրտիս ու հոգուս շատ գաղտնի անկյունում մի տխուր անհերքելի համոզմունք. Ոչինչ, ոչինչ չարեցի, ափսոս, ախր կարող էի, կարող էի։ Ես Երանկյունին եմ շատ սիրում, շատ եմ սիրում, որովհետև այդ Երանկյունը բոլոր կերպարների մեջ իրեն եմ տեսնում, բոլորի մեջ, բոլոր հինգ դարբինների մեջ և երեխայի մեջ էլ տեսնում եմ Մալանին։ Տեսեք, այս մենք ենք, դարբինները։ Երանկյունին մի պատահական ընտրություն չի, դարբնոց է, Աղասիա Այվազյանի վիպակն է անշուշտ, բայց Հենրիկ Մալյանի ռեժիսորական, անձնական, հեղինակային ներկայությունը նույնպես ընդգծված է։ Դարբնոց է, այսինքն մի տեղ, որտեղ երկաթ են կռում, քուրա է, որի մեջ թրծվում են, և են երեխան, որ աչքերով, իսկ այդ երեխայի մեջ ես տեսնում եմ Հենրիկ Մալյանի մանկություն։ Իսկ սա ես եմ, և դարձան հինգ մկրտիչ մեր Երանկյունում, չհաշված ինձ։ Խնդրեմ ուշադրություն կնկարեմ, 1, 2, 3, 4, 5, 10. Եվ Երանկյունին այդ իմաստով սահմանագծային ֆիլմ էր, և գիտեք ինքը ընտանեկան ֆիլմ դարձա։ Եվ սերնդե սերունդ ինքը աշխատեց մի քանի սերունների գիտակցության մեջ, մի քանի սերունների ինքնությունը ձևավորող։ Լավագույն ընդհանրացումն է հայի մասին, երբ կարողանում ես նույն անունը ունեցող 5 հերոսներին տարբեր ճակատագրեր տալ ու այդ տարբեր ճակատագրերով պատմել քո ազգի կենսագրությունը։ Մալյանը շատ բարձր թռնելով տեսնում էր անհավանական հետաքրքիր մանրամասներ, որոնք երբևէ մանրուկներ չէին։ Իսկ կարծում եմ նրա համամարտկայնությունը հենց դրանում է։ Ստեղծել այնպիսի կոլաժ, այնպիսի մոզաիկա, որտեղ ամեն մեկը անփոխարինելի է, ընտրած տվյալ դերասանը։ Երբ մի 5 հոգով տեսարանում, երբ երգում են իրենց երգերը, ասենք տղայի անհաջող ջութակից հետո, որը գիտությամբ կճալ էր, յուրաքանչյուրը սկսում է երգել իր երգը։ Մենք այդտեղ տեսնում ենք Մալյանի Թբիլիսիում ապրած տարիների ազդեցությունը։ Մենք տեսնում ենք նրա արևմտյան Հայաստանի արմատի պատմությունը։ Մենք տեսնում ենք յուրաքանչյուր դերասանի մեջ, որը խաղում է դարբնի արիստոկրատ հային։ Այ Մալյանը ուներ շատ ժողովրդականի հետ այն արիստոկրատիզմը, որը այո նրան միշտ դարձրել է և պահել է համամարտկային։ Ես նտաներով եմ նվագում։ Ան գիտությունով կճալ է։ Մեզի պես այնույնով ոչի չալ է։ Բան չկա, ուլ, դու մեզի մի աշկով մի աշէ, մենք կուատ նոտաներից էլ կհասկնանք, դու մեմ չալ է։ Չալ է։ Մորձար ջութակը լարել։ Ինձ համար միև նույն է։ Ձո Սազանդար հոչ է, որ լար է։ Առանց լարելու էլ կռնա չալ է։ Դու սկսկպից նայում ես, նայում ես 5 րոպե, 10 րոպե, հետո քեզ համար աննկատ հոգեպես տեղափոխվում ես այդ դարբնոց և սկսում ես իրենց հետ ներսում ապրել։ Մալյանը հեռուստադիտողին կամ հանդիսատեսին բերեց, մտցրեց ֆիլմ և ցույց տվեց նրան ներսից։ Մենք սովորեցինք մեզ ոչ թե նայել հայելու մեջ Մալյանի ֆիլմերով, այլ մեզ տեսնել ներսից։ Առանձնապես հաճելի է այն, որ Երանկյունին ֆիլմը նկարահանումից 10 տարի անց արժանացել է Հայաստանի պետական մրցանակի։ Տարիներ, որ ընթացքում հնարավոր էր նաև ֆիլմի մոռացումը։ Մրցանակն ինքնին հաճելի է, ոգևորող, պարտավորեցնող։ Ես ուրախ եմ Երանկյունի կենսագրության համար։ Մենք ենք մեր սարերը, որը խորհրդանշական ֆիլմ դարձավ Հրանտ Մաթեոսյանի այդ վերնագրով, որը գիտեք գեղարվեստորեն ձևակերպել էր անկախության գաղափարը, մենք ենք մեր ծարել։ Այդ մենքի մեջ կար այդ հավաքականությունը ազգային, և այդ հովիվների մեջ էլ նույնպես իրենց ներսից հող ներխոսում,
հողներ խոսում, բայց նրանք բարձրության վրա են, սարերի գագաթին են, իրենք այնտեղից կարող են նաև աշխարհ տեսնել։ Իշխան, այս աշխարհում քանի պետություն կա։ Դե մենք են Գերմանիան, Հելովկա, Թուրքիան, Ամերիկան, Ֆրանսիան, Ավստրիան, Հունգարիան, Չեխերը, Հնդկաստանը մի 100 հատ կլինի։ Գլխավորը մենք ենք ու Ամերիկան է, չէ՞։ Ավստրիան։ Մեր առաջին աշխատանքային կապը եղավ 69 թվին։ Մենք ենք մեր սարերը։ Ամենակարևորը, որ մշտապես պնդում էր և հետագայում դա մեր հարաբերության հիմնական ելակետներից մեկը եղավ, հանկարծ սիմֆոնիկ երաշուն չլինի։ Այսինքն իր պահանջածը պարզ մարդկային մի ասելիք էր, ապրված հնչուններով մեր իմացած ելևեջների տարածքում առանց խելացիությունների, առանց ցուցադրական չտեսության։ Մեր մեղեդիները վերև ներքևի այդպիսի մեծ շարժումներ չունեն իրենց մեջ։ Փոքր երեք ձայնի գնալ գալ է, մինչև չորրորդն էլ ավելանում է, հետո եթե տակից էլ մի բան ավելացավ, ավելացավ, չէ, այդ փոքրիկ տարածության վրա, բայց այնքան բազմազան, այնքան հարուստ, այնքան կազմակերպած, և այս կազմակերպածության ամուր համակարգը ելևեջների, միջոցների առասարակ, այ Մալյանը այդ էր, և նրա հայեցիությունը ինձ համար ճշգրիտ կոմիտասական մտածողությունն է, որը ի վերջո հայ երաժշտական մտածողությունն է և հայ ոգու արտահայտությունն է։ Հայկական ինքնության արեղծվածը և ցավն ու գեղեցկությունը բացահայտող երրորդ ֆիլմը կա, այսինքն կա ֆիլմերի եռանկյունի, կա հայրիկը։ Ինչ է եղել։ Աչկդ լույս, տղատ երեխա պիտի ունենա, ասում էի, չէ, հետևիր, նայիր։ Կարգին աղջիկը, այդպես սուսուփուս, առանց մեզ տեղակ պայելու երեխա չեր ունենա։ Եվ եթե ասենք մենք ենք մեր սարերը շատ բանաստեղծական ֆիլմ է, համամարդկային Հրանտ Մաթևոսյանական, Հենրիկ Մալյանով զտված և մինչ այսօր ակտուալ գաղափարների մասին խոսող, ապա հայրիկը ամբողջովին այդ ժամանակաշրջանն է, այդ ժամանակաշրջանի Երևանը։ Այսինքն ինքը կարողացել է գեղարվեստական ու վավերագրականը մի հատ ներդաշնակ միքսի բերել, երբ որ վավերագրականը կորցնում է իր վավերագրական բուն ազդեցության այդ ազդակները, որ հիմնականում կա, որովհետև ինքը մեկը գեղարվեստական ֆորմայի մեջ է ու այս ֆիլմի մեջ է իրան դիտարկում, ու ինքնքան իկոնիկ կադրերի, իկոնիկ տեսարաններ ունի, որ այսինքն դա հատուկ է դա մեծ ռեժիսորներին, այսինքն դու Ֆելինից կարող ես նայել ինչ-որ ֆիլմի, Ամարկորդից մի հատված հեծանվին նստող է կինը կամ ասենք, չգիտեմ, Ութուկեսից Մարչելոյին կանայք տանում է, նույնը Անտոնիոն, այսինքն մեծ ռեժիսորներ ունեն այդպես իկոնիկ տեսարաններ իր հայրիկի մեջ, ասենք այն գերեզմանոցից տխուր ընտանիք հետ գալու, այդ միզանսցենը, այն պարելու տեսարան ապշելու է, Սուրեն Բաբայանն է, Արմեն Նախանդիկան, այսինքն նույնիսկ այստեղ է, բացի կադրային են դոկումենտալ տեսարանից, այստեղ նաև իրանք իրական այդ քաղաքի այդ ժամանակվա այդ տպերն էին։ Հայրիկ ֆիլմում, ասենք, հոյակապ, ինձ թվում է դա ոնց որ ֆրանսիական նոր այդ ալիքի ֆիլմերից լինի, որ ֆիլմը վերջանում է երկխոսությունով, երբ որ Ֆրոնզե Մկրտչյանի հերոսը երեխային ուսերին տանելով, և նրանք խոսում են այդ երկխոսությունը, որը
կարող է լինել ֆիլմի մեջտեղում, բայց դա որպես ֆինալ նայվում է շատ նորովի այն ժամանակների համար։ Հարի, ինչու այնպես որես քոսերին եմ նստում։ Քոսերին էլ կնստեն։ Դեռ որտեղ ես։ Ուրիշ ընտանիքից։ Չէ, ինչու։ Քո ընտանիքից։ Դու պիտի իմ ուսերին նստես։ Չէ, տաս։ Ես չէ։ Տեսանի ժամանակ, երբ որ պստիկը փոքր տղեն սկսում է հարցեր տալ հորը, սա ով է, սա էլ է մեծ ընտանիքից, մեր մեջ պապուն ընտանիքը, չգիտեմ, ըստ երևույթին Մալյանը շատ հետաքրքիր դա ձևակերպում է, երբ որ մենք մասնիկ ենք, բայց դրա այդ մեկտեղ մենք ամբողջականություն ենք, այսինքն ես իմ մեջ կրում եմ բոլորին, այդտեղ սիրուն շեշտադրումները, այսինքն հանճարեղ շեշտադրումները հասարակության մասին, մարդկության մասին, այսինքն ինչքան գնաս, այդքան խորանալու տեղ է տալիս։ Նախապատրաստվում եմ նոր ֆիլմի նկարահանմանը։ Հրաչյա Քոչարի նահապետն է։ Ֆիլմի հիմնական պաթոսը կայանում է նրանում, որ գեղեցիկ ծառը, գեղեցիկ ազգը անհնար է վերացնել, և նրանք կոչված են հավերժ ապրելու։ Նահապետը գալիս է ապացուցելու, որ կարելի է առանց ողբալու, առանց դաժան տեսարաններ ցույց տալու, խոսել ողբերգության մասին ու այդ ողբերգությունը բերել դեպի լավ, պոզիտիվ, ապագա ենթադրող կյանքի։ Եվ կտոր մը երկինքը գալիս է լրացնելու ամբողջ մալյանական ռոմանտիզմը։ Այսպես ստեղծվեց Թոթովենցի մոտիվներով գրված տվյալ սցենարը, որի հիմքում արևմտահայ գավառական աշխարհի սիրո մի պատմություն է, մի սովորական ու գուցե նաև անսովոր պատմություն, իսկական ու կեղծ գեղեցկության մասին, գեղեցիկ սիրո հաղթանակի մասին։ Մտավ եւ սիրո պատմություն նկարահանեց, որը շատ արտահայտիչ է այդ ֆիլմը, գեղարվեստական ձևի մեջ շատ ամբողջական է եւ շատ ժողովրդական է։ Եվ գուցե Հայաստանից դուրս ամենամեծ հաջողությունը մալյանական ֆիլմերից հենց վիճակվեց այդ ֆիլմին, Կտորմը երկինք ֆիլմին։ Այսօր գիշեր տունս խնջույք պիտի ելա։ Հալե հարցուր, թե ինչու։ Ինչու, Գրիգոր աղա։ Ալվար բեդես, խոշ չունիմ։ Դե գնա ապրե։ Եթե ինձ սցենար են տալիս, ես կարդում եմ, տեսնում եմ այստեղ հերոսուհի կա, իսկ ինձ համար հերոսուհին երաշխիքի առաջին ներշնչանքի բունն է։ Այսպես, երբ որ եկավ այս հերոսուհին, որը քիչ հղի էր, այն նա ծնեց այս Կտորմ երկնքի երաշխիքը, այդ տիկինը։ Ես մինչ այդ սյուժեից արդեն գիտեի, որ ֆիլմի կանայք Ռենուարի աշխարից են։ Իրեն ասեցի, մեր մոնտաժի սենյակում մի օր մի շատ գեղեցիկ Ռենուարի արտադրություն հայտնվեց պատին։ Շատականավոր դերասաններ, այսպես կոչված մալյանական դերասաններ, հա, որոնք իրենց նշանակալի դերերը սկսեցին Մալյանի կինոյից։ Դերասանների հետ կինոյում ես չեմ աշխատում, ես նրանց խափում եմ, ես նրանց ոգևորում եմ, տրամադրությունը բարձրացնում, ես նրանց տանում եմ մթնով, հետո լույսով, հետո կանաչներով, հետո կապույտներով, տխրեցնում եմ, հետո ծիծաղեցնում, հետո մեծարում եմ, շատ եմ մեծարում։ Եվ մի օր էլ քաշում եմ տաղավարի լույսի տակ ու օպերատորին խնդրում, որ նկարահանի։
Եվ նաև հիշում եմ, ոնց Աշխարհաբեկին գտավ փողոցում, միասին գնում էինք, իջնում էինք, այնտեղ պուրպուլակից ջուր էր խմում մի տղա, թե ինչ, կանգնացեց, ասեց, ես ձեզ պիտի նկարեմ եւ այլն, հետո ֆիլմում, ուրեմն դա Աշխարհաբեկն էր բարձրահասակ երիտասարդը, որը գլուխը պետք է չբարձրացներ պատերազմի դաշտում. Մալյանի ֆիլմերում դերասաներին տրվում էր այն հնարավորությունը, որպեսզի դերասանը կարողանա բացվի, բացվի այնքան եւ ցույց տա իր բոլոր կարողությունները։ Պատահական չէ, չէ՞, որ նա հետո ստեղծեց կինոդերասանի թատրոնը։ Ինչու կինո, որովհետեւ նա ընկալում էր կինոդերասանին իր բացարձակ ճշմարտացիության մեջ, աչքի, հոնքի մակարդակի վրա խաղը դերասանի, եւ այնտեղ չկար խաղ իրականում, կար կյանքը։ Ռեժիսորական իմ լավագույն աշխատանքները տեսել է միայն մեկ հանդիսատես, իդեալական մի հանդիսատես, որի աչքից չէր վրիպում բեմադրական ոչ մի նրբություն ու հնարք։ Տարիներ առաջ էր, երբ դու ստրես 4-ից 7 տարեկանի սահմաններում էր։ Մոտ 2000 օր մեր սենյակի անկյուններից մեկում գործում էր մի անսովոր թատրոն, որի թե դրամատուրգը, թե ռեժիսորը, թե միակ դերասանը ես էի։ Տեխնիկային ներկայացումներ էր կազմակերպում ինձ համար տանը, ինչ-որ հասարակ, ինչ-որ կտոր էր կախվում, հետևից ինչ-որ, ասեմ, տիկնիկ է, տիկնիկ չի, ինչ-որ բան էր, ստեղծում էր հերոսներ, և ուրեմն այդ ներկայացումը ինձ ցույց էր տալիս, և քանի որ անսպառ ֆանտազիա ուներ և հումորի եզակի զգացողություն, դե ես էլ երևի իր գեներից ինչ-որ ժառանգել եմ, ճիշտ կոնտակտ է ստացվում, և ամեն մանրուկ, ամեն նյուանս իմ կողմից երևի ընկալվել է, և հենց դա էլ երևի գնահատել է։ Երբ ես իր կինոյի մասին փորձում եմ խորքերը վերլուծել, չգիտես ինչու գալիս է իր այդ մանրապատումները թումանյանական, ես դրանց գոյության վրա ապշում եմ մի կաթիլ մեղրը, դա մի այնպիսի գյուտ է, այնպիսի մի թումանյանական հայ ոգու արտահայտություն, ամենապարզ, ամենանվազ միջոցներով զարմանալ կարելի է մի վարակույր փոքրիկ նրա ետևում, առջևում, կողքին, այսպիսի մի փոքր, և հագուստեղ են ընդամենը։ Երբ լսեցի, որ պիտի Մալյանի մասին ֆիլմը նկարվի Դսեղի տարածքում, աստվածին մտածում էի, կարող է պատահի, դա այն վայրն է լինելու, որտեղ որ 38 տարի առաջ մենք նկարեցինք մի կաթիլ մեղր ֆիլմը։ Այնուամենայնիվ, կինո թե թատրոն։ Այդ հարցն ինձ հաճախ են տալիս, ավելի հաճախ ինքս եմ ինձ հարցնում. թատրոնը թե կինոն, որն է ինձ ավելի հոգեհարազատ, որին եմ ավելի հաճույքով նվիրվել, որտեղ եմ լիովին արտահայտվել։ Իհարկե թատրոնում։ Կինոյում շատ է երկաթեղենը, շատ է տեխնիկան ու մեխանիզացիան, քաշքշուկն ու վազվզոցը, իսկ հայկական կինոյում էլ հերում են, քիրու ախպեր, երեխեք, ընկեր, տղեր, զոքան, աներ, փամոր, սաներ, քերի, հեսա, ինչ իմանա սերով եսա, գալիս են ու ամբերջ գալիս, ով գալիս է տուրտ է տալիս, գալիս են ու ամբերջ գալիս, ով գալիս է տուրտ է տալիս, տո կոպիտեր, տո վայրենի, ես տեսակել, բան կլինի, դու առուտուր, եկարան ես, թե իր շեպքում, մարդ սպանես, մինասում են տասը զարգում, աղցանանում մեջ տեղ ձգում։ Մալյանը Թումանյանի հետ հանդիպեց, ունեցան հրաշալի երկխոսություն և ծնվեց Թումանյանի հեքիաթները ներկայացումը, որը թվումը շատ պարզ է, բայց շատ խորն է, շատ մեծ փիլիսոփայություն ունի իր մեջ, և հանճարեղ էր Մալյանի բեմադրությունը, որտեղ մի փարդայով նա համամարդկային հարցերի մասին էր խոսում։ Բացի դրանից ինքը ասաց, այ կտեսնեք երեխեք, Թումանյանի հեքիաթները կպահի ձեզ ողջ կյանքում։ Այս փարդան կպահի, և իսկապես դա այդպես է, 40 տարի մենք խաղում ենք, մի 40 տարի էլ կխաղան, երևի դա աստված 400 տարի թող լինի, որտեղ չմեռնող ներկայացումը։ Էլի դուք 40 տարի։ Եմենք չէ։ Միչև հիմա բեմ բարձրանալիս հիշում եմ Մալյանի խոսքերը, ականջներիս մեջ հնչում են, մի քիչ-քիչը շատ քիչ է, մի քիչ շատը շատ-շատ է, և եթե դահլիճում դուք հրհրոց լսեք, ուրեմն շատ վատ եք խաղում։ Լավ, ճարտեն, ճարտեն, ճարտեն։
ես մենք։ Ու դու դուրս եկան իրարուդեմ։ Հարձակեցի, ուզարկեցի, կոտորեցի, կրակեցի, ինչքան ավել կոտորեցի, այնքան ավել կատաղեցի։ Ջարդեցին իրար, ջնջեցին իրար, կորան գնացին գետնին հավասար։ Ուս սկսին կղին նահեր։ Մենք երջանիկ ենք, որ սովորել ենք Մալանի մոտ, Մալանի կուրսում։ Քայրան կանչով էր մարդանց ընդունում աշխատանքի կամ թատրոն կամ ինստիտուտ իր կուրս։ Եվ միշտ զարմանում ենք, թե ոնց է իրան հաջողվում, այդքան ճանաչել մարդկանց, հետո իմացանք, որ ինքը նաև մեծ հոգեբան է։ Եվ ամեն անգամ շեշտում էր. Ես աշխատում եմ, որ մարդ լինի դիմացինս։ Դերասան թող լինի քիչ, ես իրան կսարքեմ դերասան, բայց լավ մարդ չեմ կարող։ Միջև Մալյան թատրոն ընդունվելը մենք աշխատում էինք Սարհան Բարձումյանի հետ կնսսե Թիֆլիսի հայկական թատրոնում։ Եվ արդեն վերջնականապես որոշել ենք, որ պիտի տեղափոխենք Երևան, որտեղ Քրիստինեն 6 տարեկան էր, մենք ուզում ենք, որ հայկական դպրոց գնար անպայման Հայաստանում։ Եկանք եւ մեզ ասացին, որ Մալյանը թատրոն է բացել։ Դուրը բացեցինք, ինքը մեզ տեսավ, ուրեմն սեղանի հետևը նստած, անմիջապես վեր կացավ ու եկավ, խնդրեց, ասմա, ձերքերը խնդրում եմ, տվեք ինձ, եսպես վերցրեց իմ և Սարայի ձերքը բրնեց, դուք իմն եք, կգաք իմ թատրում։ Ուսումնական հենց առաջի դասերից պարտադրում էր, որ ուշադիր լինենք, ասենք ընտանիքում, ծնողների և մնացածի նկատմամբ, ուշադիր լինենք, տնից որ դուրս ենք գալիս, ճանապարհը, տրանսպորտի մեջ մարդկանց ուշադիր լինենք։ Հետո ինստիտուտում կուրսում ինքներս մեզ ուշադիր լինենք։ Այսինքն կենտրոնում մարդն էր, մարդիկ էին։ Յուրաքանչյուր անձնավորություն, ով շփվել է Մալյանի հետ, ով իր աշակերտն է եղել, հիմա ասենք դերասաններ են դարձել, ռեժիսորներ են դարձել, որ մտնում են այդ անձնավորությունները, այդ հոգին շունչը երևում է, բոլորը զգում են Մալյանի շունչը։ Ու կարծես թե այդ շունչը բոլորին համախմբում է, դարձում է մի ընդհանուր ընտանիք։ Սարգանացիս ինձ քաղի աման, բութան բութանս տարան, նանանայ, նայ, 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 գնացի մարդի, ունեցա որդի, գդակը պապոս, անումը, կի, գոս, վերելավ ծարին, ծացմ կավ քարին, Թատրոնի հետ կապված ինքը տոն բարգեվեց, ինքը ցույց տվեց, որ թատրոնը դա տոն է, դա մի տեղ է, որտեղ դու պայծառացած, քո կենցաղային խնդիրներից ազատագրված, և ինքը դել չես հասկանում ինչից է այդ խինդը քո մեջ առաջանում, և էներգիայով լցված դու դուրս ես գալիս որպես հանդիսատես։ Ես փոքր էի, երբ ստեղծվեց Մալյան թատրոնը, ու ես այտենց անձայն ու շատ հետևի նստարաններին փորձում էի պահկվել ու դիտել փորձերը Մալյանի։ Ես հասկանում եմ, թե այդ դերասանները ինչքան են համախմբված ռեժիսորի շուրջ, ոչ ուղիղ, բայց նա իմ ուսուցիչն է։ Այսինքն ոչ մի դաս չտալով ինձ անձնապես, ես նրանից սովորել եմ շատ բան։ Եվ այսօր ապրի ուղակի Նարինեն Մալյան, որը շարունակում է թատրոնում իր հայրիկի գործը ու շարունակում է փայլուն, որովհետև երևի թե ամենահաճախվող թատրոններից է, և հենց միգուցե հանդիսատեսին սկսեց բերել թատրոն Հենրիկ Մալյանի անունը, նոր հետո արդեն իր ներկայացումները, և հիմա շարունակում է Նարինեն։
Ինձ թվում է Կոմիտասյան հնչյունների մեջ կան առաջին հայ մոր երգը, առաջին հայկական հարսանիքի խինդն ու նաև մեր առաջին վշտի հնչյունները։ Թվում է նաև, որ Կոմիտասյան հնչյունները հավերժական են, ինչպես հավերժական է ժողովուրդը մեր։ Ռեժիսորի համար հրաժարվել մի բանից, որով դու ապրել ես տարիներ, իսկ այդ Կոմիտասում մի տարվա աշխատանք չէր, ամեն ինչը խոր ուսումնասիրված է եղել, եւ միևնույն ժամանակ իսկապես ինքը գեղարվեստական արժեք ունի, արդեն սցենարը իր մեջ։ Ես պատկերացնում եմ, թե ինչ ֆիլմ էր լինելու։ Շատ էի ուզում, որ այդ ֆիլմը լիներ։ Մեր կինոյի մեծագույն պարտություններից է տարիների եւ բոլոր ժամանակների, կարծում եմ, որ այդ ֆիլմը չեղավ։ Ինքը պիտի նկարեր դա եւ ողոքել էին։ Սրանք հեղինակավոր մարդիկ են, աններ չեմ տա, շատ դառնացած էր։ Բա ես ում համար նկարեմ, ասում էր, եթե այս մարդիկ չեն ուզում, որ ես նկարեմ։ Բայց մինչև վերջին իր տարիները ես տեսա, որ ինքը չի հրաժարվել դեռ այս մտքից, մշտապես մնաց իր համար կենդանի ապրող նյութ, եւ ինքը պիտի նկարեր, երբեք չպարտվեց։ Սա մենք պարտվեցինք։ Երբ ես խոսում եմ Մալյանի և կինոարվեստի մասին, ես ասում եմ, դա մի հրաշալի եկեղեցի է, որ գմբեթ չունեցավ, իսկ գմբեթը Կոմիտասը պիտի լիներ։ Եղել են այդ ֆիլմի հետ կապված իհարկե խնդիրներ, որոնք արտարվեստային էին, ոչ գեղարվեստական։ Եվ այդ խնդիրների հետ բախվելը և վերջում նկարաններից հրաժարվելը գուցե խարխալեց նաև իր առողջությունը։ Ահա որ ուրեմն ստրեսը դա եղել իր համար, և առողջական բոլոր պրոբլեմները սկսվեցին Կոմիտասից հետո, որոնք ուրեմն խորացան շարժման ժամանակ, սովետականության փլուզման, պերիստրոյկայի ժամանակ, Ղարաբաղյան շարժման հետ կապված, ուրեմն սրվեց իր վիճակը առողջական։ Ի վերջո, ո՞րն է իմ խնդիրն արվեստում։ Իմ տխրությունները, իմ հոգսերը, իմ ուրախությունները, իմ երազանքները, իմ կուտակումները կիսել մարդկանց հետ։ Եվ եթե այդ կուտակումները, այդ ուրախություններն ու տխրությունները խելացի հոգու և զգայուն ուղեղի կուտակումներ են, ապա ինքնին արդեն ստանում են արվեստի ուժ ու նշանակություն։ Մալյան երևույթը ես կարծում եմ, որ չբացահայտված է, և ցավալիորեն կարծում եմ, որ մենք նրան շատ ենք նեղացնում, բերելով նեղ ազգայինի, երբ նա կարողացել է իր ինքնաշեն ինքնաթիռով, ֆիլմ արտադրությամբ թռնել շատ ավելի բարձր։ Եվ ասեմ, որ Մալյանի մեծությունը այսօր կարծում եմ գիտակցված չի, որոշ մարդիկ իհարկե գիտեն, հասկանում են, գիտեն ով է եղել, բայց գիտակցված չի ոչ միայն որպես ռեժիսոր, այլ նաև որպես երևույթ գիտակցված չի, որտեվ շատ խորն է, էլի, ծեծված ֆրազ ասեմ, որ այսբերգի մի մասն ենք տեսնում միայն, իր եզակիությունը զգացել եմ իր հանդեպ մարդկանց սիրուց, ինչպես են վերաբերվում իր հետ, ինչպես են աշխատում, թարգանքը և տարբեր ուրեմն ոլորտների մարդիկ, էլի, դա պարտադիր չի լինեին արվեստագետներ, չգիտեմ, նկարիչներ, երաժիշտներ, ամենահասարակ մարդիկ, և հավատացեք, որ հենց այդ ամենահասարակ մարդը գուցե և գիտակցում է Մալյանի մեծությունը, ավելին, քան շատ և շատ արվեստագետներ։ Ես արվեստում ոչնչով չեմ ուզում զբաղվել, բացի մարդուց։ Ես ոչ ոքի համար չեմ ստեղծագործում, բացի մարդուց։ Եվ եթե կինոյում կամ թատրոնում ինձ հաջողվել է հուզել թեկուզ մեկ մարդու, միայն մեկ մարդու, միայն մեկ հանդիսատեսի, եթե իսկապես բարկացրել եմ մեկին, իսկապես ուրախացրել եմ, իսկապես մաքրել ու ազնվացրել եմ թեկուզ մեկին, ուրեմն հանգիստ խղճով իրավունք ունեմ անվանելու ինձ արվեստի գործիչ։ Ինձ համար մեկ հանդիսատեսը հավասար է, չափազանց հավասար է միլիոնին։ Yeah.